Ինձ համար առաջին հերթին հաջողությունը հենց այդ երջանկությունն է։ Որտեվ եթե մարդը երջանիկ չի, հաջողակ չի կարող լինել։ Գիտենք շատ-շատ մարդիկ, ես էլ ունեմ իմ շրջապատում, վստահ եմ դու էլ ունես, որ թվացյալ իրենք հաջողակ են, բայց իրականում իրենք, այսինքն իրենք շատ հաջողակ են ինչ-որ չափանիշներով, որ ունեն որոշակի կարգավիճակ, որոշակի ինչ-որ նյութական, հա, բաների հասել են, բայց իրականում իրենք երջանիկ չեն։ Որովհետև երջանկությունը այն ներքին ներդաշնակությունն է, որ ամեն մարդ ունի իր մեջ, ինքն իր մեջ, իր մտքի, իր ենթագիտակցության, իր խղճի հետ, և ինձ համար շատ կարևոր է, որպեսզի իսկապես մարդիկ լինեն երջանիկ, առաջինը լինեն երջանիկ, եթե լինում են երջանիկ, ուրեմն ինչ-որ բանի հասել են, ինչ-որ բաներ ունեն և իրականում հաջողակ են։